Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց ընտրական մի շարք հանցագործությունների համար պատասխանատվությունը խստացնող փոփոխությունների փաթեթը։ Արդարադատության փոխնախարար Արթուր Հովանիսյանի խոսքով դրանք կգործեն արդեն մայրաքաղաքի ավականու սեպտեմբերի 23-ի ընտրություններում։ Կողմ 82 ու դեմ ձեռնպատչկա որոշումը ընդունվեց։ Բարեգործության անվան տակ ընտրողին դրամ, սննդամթերք, ապրանքներ տալը, խոստանալը կամ ծառայություններ մատուցելը անգամ մատուցման խոստումը, այլևս քրեական հանցագործություններ կհամարվեն։ Պատիժն էլ կառավարության առաջարկով 2-6 տարի կլինի։ Ընտրակաշարք չի դիտվի, ընտրողին կուսակցության խորհրդանիշով կամ թեկնածուի նկարով 3000 դրամը չգերազանցող քարոշչական նյութեր կամ առարկաներ տալը։ Կաշարք ստացողը 3 օր ունի ինքնակամ ներկայացավ իրավապահներին, աջակցեց հանցագործության բացահայտմանը, կազատվի քրեական պատասխանատվությունից։ Մինչև այժմ բաց քվեարկության համար պատիժ չի եղել։ Հիմա քրեորեն պատժելի կլինի թե դա, թե քվեարկած քվեաթերթիկի լուսանկարը կամ տեսաձայնագրությունը հրապարակելը, եթե իրավապահները համարեն, որ անձը շահ է ունեցել։ Պատիժը, սակայն, դրամական է, 100,000-ից 200,000 դրամի չափով։ Իսկ ահա ընտրություններում մեկից ավելի անգամ այլ անձի փոխարեն քվեարկող կազմակերպված խմբին սպառնում է մինչև 6 տարվա ազատազրկում։ Այս արարքը դասվել է ծանր հանցագործությունների շարքին։ Երեկվա քննարկումների ժամանակ հանրապետականները մասնավորապես ընդվզեցին կառավարության առաջարկած նոր փոփոխության կաշարքի առաջարկը կամ խոստումն ընդունելու համար ևս քրեական պատիժ սահմանելու դեմ։ Ընտրակաշարք ստանալը կամ պահանջելը այժմ էլ քրեորեն պատժելի է, իսկ ահա կաշարքի առաջարկը կամ խոստումն ընդունելու մասին ձևակերպումը նոր էր, նախկին իշխանության ներկայացուցիչներն այն անորոշ որակեցին։ Արդարադատության փոխնախարարը 3 խոստացել էր, ձևակերպումը կհանեն, այսօր արդեն երկրորդ ընթերցման դրվելիք նախագծում, այն բացակայում էր։ Ազգային ժողովի փոխնախագահ Հարփինե Հովանիսյանը, որը ձևակերպումից հրաժարվելու կողմնակիցներից մեկն էր, ամբյոնից հորդորեց բոլորին կողմ քվեարկել նախագծին։ Կառավարությունը ըստ էության դրսևորեց, եւ մասնավորապես պարոն Հովանիսյանը դրսևորեց բարձր պրոֆեսիոնալիզմ, ադեկվատություն եւ արձագանքեց ըստ էության այն իրավական մտահոգություններին, որոնք մենք ունենք, եւ նախագիծը դարձավ իրավաբանորեն գրագետ ու ճիշտ նախագիծ։ Հանրապետականի կողմ քվեարկության մասին ելքխմբակցության պատգամավոր Հրաչ Հակոբյանը տեսակետ հայտնեց, այլ ընտրանք չունեին։ Ինչ երեսով նրանք կարող են ասել, որ լավ նախագիծ չի, որ կետը լավը չի, որ ընտրակաշարք տվողը պետքա դատվի, որ ընտրակաշարք վերցնող պահանջողը պետքա դատվի, ոչ, լավնա, լավ նախագիծա։ Նախկինում էլ է եղել, խստացվել է հիմա, բայց արի ուտես, որ նախկինում չեն կիրառել։ Հանրապետականները այսօր շատ խոսեցին ավականու առաջիկա ընտրությունների որակից։ Ամբյոնից պատգամավոր Կարինե Աջեմյան նորինակ կառավարությանը կոչ արեց դրսևորել քաղաքական կամք և ազատ արդար ընտրություններ անցկացնել, հայտարարեց, թե իրենք անցած տարիներին դրա համար ջանք չեն խնայել։ Այս երկար տարիների ընթացքում մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի ընտրական օրենսգիրքը բարելավվի, ընտրությունները կազմակերպվեն արդար թափանցիկ և 2017 թվականի ընտրությունների միջալոց ազատ անկախ Հայաստանում ամենալավն են արձանագրվել։ Հորդորում եմ, որպեսզի շատ զգոն լինեն, որովհետև արդեն հնչում են շատ տարբեր մեկնաբանություններ սև ու սպիտակի մասին, հայհոյում են այն ուժերին, որոնք կարող են իրենց խանգարել, այսինքն դա նշանակում է, որ ես կարող եմ ենթադրել, վաղը կարող են նաև լինել ընտրակեղծ արարություններ։ Ելքխմբակցության պատգամավոր Հրաչ Հակոբյանը հակադարձեց Կարինե Աջեմյանին. 17 թվականի ընտրությունների քարոզարշավի ժամանակ ինքս բազմիցս քարոզարշավին մասնակցելու ընթացքում հանդիպել եմ մի երևույթի, որը ինձ համար, չգիտեմ, պարզապես մի չեմ, ուղղակի բառը չեմ գտնում ասել, երբ որ մարդիկ տեսնում էին քարոզարշավի շարասյունը և հեռվից ուղղակի ասում էին, բա մի բան կա, կամ բնակարանի դուռը թակում ես, բուկլետն ես ներկայացնում, ծրագիրն ես ուզում ներկայացնել մարդուն, և մարդը բացում ասում է, դե գոնե մեջը մի բան դնեիք, նոր տայիք։ Պաստորեն, ըստ Կարինե Աջեմյանի, ստացվում է, որ դրանք են եղել ամենաարդար ընտրությունները։ Ոչ, պարզապես 10 տարի անընդմեջ հանրապետական կուսակցությունը ջանք ու եռանդ չի խնել, որպեսզի նախ այդ միջոցով հայտնվի խորհրդարանում։ Կարինե Աջեմյանը նոր խոսում էր քաղաքական կամքի մասին և ասում էր, որ
ձեր արդեն սկսել են սևերի եւ սպիտակների բաժանել։ Գիտեք ինչ, այդ սևերի եւ սպիտակների բաժանումը դա զուտ բարեր են եղել Հայկի կողմից, պարոն Մարությանի կողմից, իսկ իրենք գործողությամբ են մարդկանց դասել սևերի եւ սպիտակների։